Նունե Սարգսյան, Քաչալ Ոզնին։ Երաժշտության հեղինակ Գրիշա Բալասանյան, կարդում է Աննա Մանուչարյանը։ Վաղ գարնանը, երբ ծառերը դեռ ծածկված էին ձյունով, երիտասարդ ոզնիների տաքուկ բնում մեծ իրադարձություն եղավ։ Ծնվեց մի փոքրիկ ոզնի, որի անունը դրեցին Ոզնիկ։ Նորածինը սպիտակ էր և փափուկ, ինչպես խմորի գնդիկ։ Բայց ուրախ իրադարձությունը վերածվեց մեծ ողբերգության, երբ մայր ոզնին և հայր ոզնին հայտնաբերեցին, որ իրենց ծակուկը քաչալ է, փշեր չունի։ Մայր ոզնին, որ շատ երիտասարդ էր և կյանքի փորձ բոլորովին չուներ, հուսահատությունից լաց եղավ և ասաց. «Իմ խեղճ, փշազուրկ բալիկ»։ Հայր ոզնին, որ նույնպես շատ երիտասարդ էր և բացի դրանից շատ տաքարյուն, ընդհակառակը բարկացավ և բղավեց. «Ինչպես թե, ինչ հայտարակություն, իմ տղան ծնվել է առանց փշերի, չի կարող պատահել, սա մեծ ամոթ է մեր ընտանիքի համար, չէ որ փշերը ոզնիների աշխարում հզորություն և ուժ են նշանակում»։ Սակայն տատիկ ոզնին ավելի համբերատար էր և բացի դրանից կյանքի մեծ փորձուն էր, նա հանգիստ ձայնով ասաց. Մի խառնվեք իրար, համբերություն է հարկավոր, ոզնիները միշտ են ծնվում առանց փշերի, դուք ուղակի պետք է մի քիչ սպասեք և կերակրեք ձագուկին սննդարար ուտելիքով։ Հետո հանկարծ ինքն էլ սկսեց կասկածել և շարունակեց ավելի անվստահ ձայնով, որից հետո կարծում եմ պետք է, որ ինձ թվում է փշեր բուսնեն։ Մայր ոզնին և հայր ոզնին այնքան հուզված էին, որ չլսեցին տատիկ ոզնու ասացները։ Մայր ոզնին նորից լաց եղավ, իսկ հայր ոզնին շարունակեց բղավել, ինչ ամոթ, ինչ հայտարակություն։ Երիտասարդ ոզնիների առաջին զավակի ծնունդը մեծ նորություն էր նաև անտառում։ Կենթանիները հետաքրքրությամբ հավաքվել էին ոզնիների բնի առջև, սակայն լսելով այնտեղից եկող աղմուկ աղաղակը զգուշությամբ սկսեցին սպասել։ Աղվեսներն ու կզաքիսները, որ միշտ երազում էին ոզնու միս համտեսել, քթի տակ գաղտագողի և չարությամբ ծիծաղեցին։ Նրանք չէին սիրում ոզնիներին, քանի որ քթները հաճախ էին ծակծկվել ոզնիների փշերից։ Սակայն նապաստակները, թրչունները, եղջերուները, սկյուրերը ոզնիներին բարեկամ էին։ Նրանք հավաքվել էին ոզնիների բնի առջև, որ տեսնեն, թե ինչով կարող են օգնել։ Պստլիկ սպիտակ ոզնիկը, իր ծնվելու պատճառով ստեղծված իր առանցումից անտեղյակ, հանգիստ քնած էր։ Տատիկ ոզնին ամենափորձառուն էր ընտանիքում։ Նա առանց երկար բարակ մտածելու բարուրեց նորածնին չոր տերևների մեջ։ Մինչ մայր ու հայր ոզնիները իրենց ողբն էին անում, տատիկ ոզնին պինդ գրկեց նորածնին և գնաց բժիշկ փորսուղի մոտ։ Բժիշկ փորսուղը քննեց պստլիկին, նախ քթի ծայրին դրած ակնոցով, հետո մեծ խոշորացույցով։ Նա շատ ուշադիր զննեց ոզնիկի մաշկը, ապա նորածնի նուրբ մաշկը չվնասելու համար զգուշությամբ շուրումուր տվեց նրան։ Ոզնիկը շարունակում էր խորը քնել։ Բժիշկ փորսուղը ժպտաց տատիկ ոզնուն և ասաց. «Ամեն ինչ կարգին է»։ Այնուհետև նա բացեց իր կողքին դրած անտարային կենթանիների բժշկական հանրագիտարանը, հեշտությամբ գտավ այն հատվածը, որը վերաբերում էր նորածին ոզնիներին և կարդաց տատիկ ոզնու համար։
ոսնիները ծնվում են առանց փշերի։ Նորածին ոսնիները պետք է կաթխմեն եւ ուտեն շատ խնձոր ու տանձ, որից հետո փշերն աստիճանաբար դուրս կգան։ Տատիկ ոսնին թեթևությամբ շունչ քաշեց, ուրախանալով, որ ամեն ինչ կարգին է։ Նա շնորհակալություն հայտնեց բժիշկ փորսուղին, նորածնին կրկին բարուրեց 4 տերևների մեջ եւ վերադարձավ իրենց բույնը։ Սկյուռերը, թռչունները, նապաստակները, եղջերուները անհամբերությամբ սպասում էին բնի առջև։ «Դե, ի՞նչ ասաց բժիշկը», հարցրին նրանք։ Տատիկը դեռ բույնը չմտած բոլորին պատմեց բժիշկ փորսուղի ասածը։ Եվ հետո հանկարծ տխրեց։ «Մեր խնձորներն ու տանձերը վերջացել են. Չգիտեմ, թե որտեղից պետք է գտնենք, որ կերակրենք պստլիկին»։ «Այ քեզ բան», չարությամբ ծիծաղեցին կզաքիսներն ու աղվեսները։ «Խնձոր ու տանձ ուտելուց պետք է փշեր դուրս գան»։ Սակայն սկյուռերը, եղջերուները, թռչունները և նապաստակները անմիջապես հեռացան դեպի իրենց ձմեռային պահեստները և բերեցին ձմեռվա պաշարից մնացած խնձորներն ու տանձերը։ Ոզնիների ընտանիքը երջանկության մեջ էր։ Մայր ոզնին գրկել էր ոզնիկին և մեղ մորորում էր։ «Անչափ շնորհակալ եմ», ասաց նա ժպտալով և սրբեց արցունքները։ «Այսքան միրգը բավական է իմ խեղճ փշազուր ձագուկին»։ Շուտով մութն ընկավ անտառում։ Բոլոր կենդանիները հեռացան իրենց բները։ Ոսնիների ընտանիքը նույնպես պատրաստվեց քնելու։ Սովորաբար հայր ոսնին շատ խորն էր քնում։ Սակայն այդ գիշեր նա չկարողացավ քնել նորածնի չփչփոցից։ Ի վերջո հայր ոսնին վեր կացավ և նստեց մայր ոսնու կողքին։ Նրանք երկուսով սկսեցին դիտել քաչալ ոսնիկին, որը նախ մայր ոսնու գոքին պառկած կաթխմեց, ապա ախորժակով կերավ եղած բոլոր խնձորները։ Ոսնիկի չփչփոցը շարունակվում էր ամբողջ գիշեր։ Որոշ ժամանակ անց տատիկ ոսնին և մայր ոսնին այլևս չդիմացան և հոգնածությունից քուն մտան։ Սակայն հայր ոսնին մնաց նստած, աչքերը հառած քնած ձագուկի վրա։ Առավոտյան, ճիշտ այն պահին, երբ արևի շողերը թափանցեցին անտառային մառախուղի միջով, հայր ոսնին տեսավ, թե ինչպես կարճ, բայց շատ սուր փշիկներ դուրս եկան ոսնիկի փափուկ սպիտակ մաշկի միջից։ Հայր ոսնին հպարտությամբ նայեց իր ձագուկին և ասաց. «Ապրես, տղաս»։ Ոսնիկը, իհարկե, առանց գիտակցելու իր քաջագործությունը, անմեղ տեսքով քնած էր։ Հայր ոսնուն թվաց, թե իր ձագուկն ունի աշխարի ամենագեղեցիկ և ամենափայլուն փշերը։ Նա խորը շունչ քաշեց, վերջապես պառկեց անկողնում և հանգիստ քուն մտավ։